Մարդը գիրք է կարդում, երբ դրա անհրաժեշտությունն ունի, երբ ուզում է տեղեկատվություն ստանալ, մտածել, վերլուծել։ Եթե մարդը դրա կարիքն ու ցանկությունը չունի, նրան անիմաստ է ստիպել գիրք կարդալ։ Լևոն Մարտիրոսյան, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր։ Ինչպես եւ բոլորը փոքր ժամանակ դպրոցական տարիքում երևի ավելի ակտիվորեն մոտապես 14-15 տարեկանից 8-9 դասանից ավելի սենց գրքին մեծ ուշադրություն դարձնելով բոլոր գրքերին, իհարկե դա հիմնական սկզբից գեղարվեստական գրականություն էր, հետո արդեն կամաց-կամաց դարձավ մասնագիտական, չգիտեմ, քաղաքագիտական, փիլիսոփայական եւ այլ տիպի գրականություն։ Հիմա արդեն գեղարվեստական գրականություն այդքան շատ չեմ կարդում, որտեղ դրա անհրաժեշտությունը նախ չկա եւ զբաղվածության առումով եւ միգուցե նաեւ հիմնական գրքերը կարդացել եմ ժամանակին եւ այլն։ Եվ հայկական գրականությունը դասական, եւ ռուսական, եւ համաշխարհային, կարող եմ ասել, հիմնականում կարդացել եմ ժամանակին, մինչեւ 20 տարեկանը։ Որն է ավելի շատ տպավորություն գործել, մի Թեոդոր Դրայզերի Քերի քույրը, կամ ինչպես է հայերեն, Սիստրա Քերի, այն ժամանակ ռուսերեն էի կարդում։ Չեմ կարող հիշել, թե ինչու է հենց այդ գիրքը տպավորվել, բայց որ դա տպավորվել է մոտապես 14 տարեկանում եմ կարդացել։ Երևի տպավորվել այն պատճառով, որ խոսքը գնում է մի ժամանակահատվածի մասին, 19-րդ դարի վերջի Ամերիկայի։ Ինձ համար զարմանալի որ այդքան զարգացած է եղել այդ ժամանակ այդ երկիրը, չգիտեմ, վերելակներ են ունեցել, ինչո բաներ են ունեցել, գազ են ունեցել, որ մեր գոնե դեպքում Ռուսաստան դա չի եղել։ Միգուցե դա, բայց միգուցե դա ամենակարևոր բանը չէր, ինչի համար այդ գիրքը տպավորվել է իմ մոտ։ Այդ մի գիրքն է, որ կարող եմ հիշել, որ շատ վաղ հասակում տպավորվել է։ Ուրեմն այսպիսի մի հայտնի փիլիսոփա դանյացի գրող Սյորեն Կերկեգոր, որը էգզիստենցիալիզմի հայրը, հայրն է համարվում, իր գրականությունը շատ ինձ տպավորեց եւ ես սկսեցի էգզիստենցիալիզմը ուսումնասիրել մի պահ դա նույնիսկ մոդայիկ էր ուսանողական տարիներին, բայց ուսանողական տարիներին շատ եմ կարդացել հենց գեղարվեստական գրականություն, ամեն ինչ առանձին վերցած, որը հին նոր հեղինակներ, հայ, ռուս, ուրեմն օտարեր գրացի, ռուսներն էլ են իհարկե մեզ համար գոնե գրականության առումով օտարեր գրացի, բայց առանձնացնում եմ, որտեվ ռուսական դպրոց եմ գնացել, ռուսական կրթություն, իսկ գրականության, գեղարվեստական գրականության հիմնական մասը, որ կարդացել եմ, ռուսերեն է եղել։ Դրանից հետո, եթե անդրադառնալու լինենք այսօրվան, հիմնական իհարկե կարդում եմ մասնագիտական, քաղաքագիտական գրականություն, փիլիսոփայական, իրավական բնույթի տարբեր գրքեր կարող եմ ընթացքում ցույց տալ, եւ գեղարվեստական այլևս չեմ կարդում, գոնե չգիտեմ ինչ գիրք պիտի լինի, որ ինձ այդքան հետաքրքրի գեղարվեստական գրականության առումով, որտեղ կա դասական, ուրեմն գրականությունը, որը արդեն այլևս չի շարունակվում։ Քանի որ դուք եկել եք իմ աշխատասենյակ ազգային ժողովում, այստեղ հիմնականում այն գրքերն են, որ ես վերջերս եմ ձեռք բերել, ոչ միայն Երևանի գրախանութներից, այլև արտասահման, երբ մեկնում եմ, աշխատում եմ ինձ հետաքրող գրքերը գտնել եւ գնել եւ բերել եւ կարդալ, այնպես որ այստեղ հիմնականում դուք կտեսնեք ոչ հայալեզու գրականություն։ Դա նրանից չի, որ ես հայոց հայ գրականություն չեմ սիրում, կամ հայերեն գրքեր կարդալ չեմ սիրում, կամ հայերեն ընդհանրապես կարդալ չեմ, շատ սիրում եմ եւ շատ եմ կարդում, ուղղակի այնպես է ստացվել, մասնագիտական գրականությունը հիմա հիմնականում հասկանալի պատճառներով օտար լեզուներով է, ռուսերեն, ռուսերեն նույնիսկ այդքան շատ չի, որքան անգլերեն, ֆրանսերեն գրքեր ունեմ, թարգմանություններ տարբեր լեզուներից դեպի անգլերեն եւ ֆրանսերեն ու ռուսերեն, այնպես որ այստեղ իմ գրադարանը այդ սկզբունքով է ձևավորված եւ սա իմ գրքերի մի երևի 10%-ն է ոչ ավել, իմ ունեցած գրքերի, գրքերս հիմնականում տանն են, ծնողների տանը եւ այլն։ Ունեմ տարբեր քաղաքական
կան հետարքություն ներկայացնող գրքեր, ասենք տարբեր քաղաքական առաջնորդների հիշողություններ կամ իրենց մասին գրքեր, օրինակ Մեծ Բրիտանիայի վարչապետ Թոնի Բլերի հիշողությունների գիրքը, որը բեսսելլեր էր Մեծ Բրիտանիայում։ Ինչի ասա հետարքիր այս գիրքը եղել ինձ համար, այդ ժամանակին կարդացել եմ 2 տարի առաջ, որտեղ նախ պարոն Բլերին անձամբ ճանաչում եմ, պատիվ եմ ունեցել, ինքը վարչապետ էր, ես էլ ուսանող էի Անգլիայում, երկրորդ այդ ժամանակահատվածը, որի մասին ինքը գրում է, հիմնական իհարկե իր պաշտոնավարման մասին է գրում, այդ ժամանակ ես Մեծ Բրիտանիայում էի բնակվում, սովորում և շատ լավ գիտեմ ինչի մասին է խոսքը, և ինքը առաջի դեմքից այս պատմությունները պատմում է, քաղաքական իրադարձությունները կուլիսային, ինչ-որ պայմանություն և այլն, որոնց մասին ես լսել եմ և հետաքրքիր, այնպես որ այսպիսի գրքեր ինձ հետաքրում են Bill Clinton, Ամերիկայի, ցավոք սրտի դեռ չեմ հասցրել այս գիրքը մինչև վերջ կարդալ, և չեմ հասել այն պահին, որը այն մասերին, որտեղ իր պաշտոնավարման մասին է գրում, բայց մեծ հետաքրքրությամբ որպես գործող քաղաքական, ուրեմն ղեկավարի, Շարլ դե Գոլի մասին և իր իսկ հիշողությունները, Ժակ Շիրակը գնել եմ, բայց ցավոք սրտի էլի դեռ չեմ հասցրել կարդալ, սա մի քանի գլխից բաղկացած գիրք է, և իր երիտասարդության մասին, և ուրեմն իր նախագահական ժամանակահատվածի մասին, հետարքիր է ընդհանրապես քաղաքական առաջնորդների հիշողություններ կարդալ, ինչ-ինչ իրադարձությունների մասին առաջին դեմքից իմանալու մասին։ Չեմ կարող ասել, որ ամեն ինչ, ինչ գրված այդ գրքում, շատ հետարքիր, ասենք իրենց ուսանողական տարիներ և այլ, մի այդ առումով լավ գիրք ունեմ, սա շատ լավ գիրք է, որը հիմա կարդում եմ, դեռ չեմ հասել, Մաքսիմալիստ, ուրեմն գրել է Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալը ժամանակին, Քլինտոնի ժամանակվա, Ստիվեն Սեստանովիչը, վերջին երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, ուրեմն ամերիկյան դիվանագիտության պատմությունն է, բոլոր ուրեմն նախագահները, բոլոր պետքարտուղարները իրադարձությունների սենց էնցիկլոպեդիկ մանրամասնություններով գրված է, շատ հետաքրքիր գիրք է, խորհուրդ եմ տալի բոլորին, ովքեր դիվանագիտությամբ հետաքրքրվում են, ոչ միայն ամերիկյան։ Սա Ժվանյեցկու ոչ ամբողջական ստեղծագործությունների ժողովածությունը շատ հետաքրքիր է, իհարկե շատ զվարճալի է, բայց լուրջ ստեղծագործություններ կան, վերլուծություններ, տարբեր ժամանակահատվածներ, և սովետական, և ժամանակակից ռուսական իրականության մասին բոլորին խորհրդում, դե Ժվանյեցկին հայտնի հեղինակա, Նոամ Խոմսկի հայտնի, ամերիկացի հայտնի փիլիսոփա, մտածող, լեզվաբան, իր սեփական, ուրեմն ուղղության հիմնադիր, հայտնի հեղինակ է, և Նոամ Խոմսկի կամ Չոմսկի, ծագումով հրեա, ես բազմաթիվ ստեղծագործություններ եմ իր կարդացել, այն մի հատելու նման այնտեղ, սենց արդեն իսատ պրատրեցի, սա Essential Chomsky, այսինքն հիմնական իր աշխատությունները, ազատության վերաբերյալ, ազատական Isaiah Berlin, Liberty, ամենահայտնի լիբերալ մտածողներից մեկն է, անցյալ դարի կեսերի, շատ խորհուրդ եմ տալիս, այս շատ հետարքիր գիրք ունեմ գրված, որը կարդում եմ հիմա, կներեք, որ մի քիչ կեղտոտ է, Հենրի Քիսինջերը, հայտնի ամերիկացի քաղաքական պետական գործիչ, նախկին ուրեմն պետքարտուղար, Չինաստանի մասին, Չինաստանի պատմում, շատ հակիրճ գրված, բայց շատ հետաքրքիր, թե ովքեր են չինացիների, ինչպիսի ազգ են, հասարակություն են, ինչ պատմություն ունեն, և ինչու են այդպիսի հաջողակ այս պահին, թեև ձևականորեն կոմունիստական երկիր են։ Այս է հայտնի, էլի թող մեր հայրենակիցները ճիշտ հասկանան, հայտնի թուրք կին գրող Էլիֆ Շաֆակն է, The 40 Rules of Love, սա գեղարվեստական գիրք է, բայց ավելի փիլիսոփայական, որի համար տիկին Շաֆակը մրցանակներ է ստացել, իր ամենահայտնի ստեղծագործությունը The Bastard of Istanbul, Իստանբուլի
տականքը, կարելի տենց թարգմանել, որը մրցանակներ է ստացել, ես նույնպես ունեմ, ահա, այս գիրքն է The Bastard of Istanbul, խորհուրդ եմ տալի բոլոր մեր հայրենակիցներին, ովքեր ուզում են իմանալ, թե մեր հարևան պետությունում ինչպիսի հեղինակներ կան, իհարկե Օրհան Փամուկի գիրք ունեմ, ընդհանրապես շատ գիրքեր ունեմ, ես այն գիրքն է, որի համար My name is Red, Benny Madam Kırmızı, իմ անունն է Կարմիր, այդպես է, սրա համար Նոբելյան մրցանակ է ստացել պարոն Փամուկը, կարելի է կարդալ իմանալ, թե ինչի համար է ստացել. Շատ հայտնի հեղինակներ կան, որ երբեք որևէ մրցանակ չեն ստացել, նամանավանդ Նոբելյան կան, որ ստացել են, ես օրինակ միշտ չի, որ ճիշտ կարելի է կողմնորոշվել, արժեր այս գրքին Նոբելյան մրցանակ տալ, թե չէ, դե Արխիպելագ Գուլագը ստացել է, իհարկե, դրա համար ստացել է Սալժենիցինը, ան Հեմինգուեյը միտեղ աչքով ընկավ, Ծերունին և ծովը հայտնի ստեղծագործությունը համար, և Պուլիցերյան մրցանակ և Նոբելյան մրցանակ գրականության ոլորտում ստացել է, այդպես ինչ, հա, սա մի հատ հետաքրքիր գիրք է, որ ափսոս, որ հայերեն չթարգմանված է, Մայեր Մեդիսին դիետաների մասին գիրք է, շատ հայտնի, ուրեմն, տեսություն է և սովաբուժության և նիհարելով ճիշտ ապրելակել, ես երկու տարի անընդմեջ Ֆրանսիայում սովաբուժությանն է, այս գիրքն է, որ օգտագործում եմ որպես հայեցակարգ, թե ինչպես ճիշտ շնել, ճիշտ ապրել, ճիշտ առողջ ապրելակերպով զբաղվել, սա հայերին եթե թարգմանված լինի, մեր շատ հայրենակիցներին շատ մեծ օգուտ կտա, սա մի հատ շատ հայտնի գիրք է, ինչպես հաղթել ընտրություններում, գրվել է գրեթե 2000 տարի առաջ Ցիցերոնի կողմից, կամ Կիկերոն, ինչպես ենք ասում, շատ զարմանալի է, որ այն ժամանակ կարելի է այսպիսի գիրք գրել, և այս գիրքը ակտուալ է նաև այժմ, ընտրությունների կամպանիա հին Հռոմում, ինչպես հաղթել, ինչպես շփվել, ուրեմն, հանրության հետ, ինչպես ելույթ ունենալ, ինձ չի օգնել, որովհետև ստեղ հարց այն չի, թե ինչ ա գրել, հարց այն է, որ այդպիսի գիրք գրվել է 2000 տարի առաջ. Հին Հունաստանի հռետոր ու քաղաքագետ Մարկոս Տուլիոս Ցիցերոնը, կրտսեր եղբոր Քվինտոն Ցիցերոնի հորդորով ու աջակցությամբ, Քրիստոսից առաջ 63 թվականին մասնակցեց կոնսուլի Ռոմեական Հանրապետության բարձրագույն ընտրովի պետական պաշտոնյայի ընտրություններին և ջախջախիչ առավելության հասավ իր մրցակից Լուցիուս Սերգիուս Քաթերինայի նկատմամբ։ Ցիցերոնի ընտրական հաղթանակին նպաստեց ոչ թե Քաթերինայի նկատմամբ հռոմեացիների խորշանքը, նրա հեղափոխական բարեփոխումների հետևողական խոստումներից խորացող անվստահությունը, այլ ավակ եղբորը հասցեագրած Քվինտոն Ցիցերոնի կոնսուլի պաշտոնին հավակնելու հակիրճ հանձնարարական անվանումով նամակը, որն այսօր մեզ է հասել ինչպես հաղթել ընտրություններում ձեռնարկի տեսքով։ Էդիլեսի և Պրետորի պաշտոններում ընտրվելուց հետո Քվինտոն Ցիցերոնը մշակել էր սեփական նախընտրական մարտավարությունն ու ռազմավարությունը, ինչն էլ առաջարկում էր ավագ եղբորը։ Նա պնդում էր, որ առաջադրվել է ինքնին շահավետը, քանի որ այդ դեպքում հաստատվում են բազմաթիվ օգտակար կապեր, որոնք այլ պայմաններում անհնարին են։ Քվինտոն Ցիցերոնի 88 թեզիսները 2000-ամյակից էլ արդյունավետ գործածվում են։ Ըստ նրա, հաջողակ թեկնածուն պետք է կոչկի ճշմարտությունը, փոխարենը խոստանա ամեն ինչ ու բոլորին։ Իրեն շրջապատի քծնողներով նպաստավոր ասեկոսեներ տարածի, հավաստիացնի, թե ժողովրդի շահերն է պաշտպանում, սակայն հետապնդի միայն հասարակական կարծիք ստեղծելու նպատակ, մրցակցին վարկաբեկելու համար փորփրի նրա սպիտակեղենն ու սեքսուալ սկանդալներ մոգոնի, նրա դեմ հրահարի անգործ մնացած գլադիատորներին, բացահայտի մրցակցի թուլություններն ու դրանք թիրախ դարձնի։ Քվինտոն Ցիցերոնը նաև հորդորում է. Հոգ չէ, եթե ընտրվելուց հետո չկարողանաս իրագործել շարայլ խոստումներդ, քանի որ քվեատուները երբեք չեն դժգոհում, երբ խափում ես, սակայն ընդվզում են, երբ հրաժարվում ես խոստանալ այն, ինչ իրենք են ցանկանում։ Խոսքերն ավելի գրավիչ են, քան գործերը, ուստի Քամելիոնի պես գովաբանիշ բոլոր քվեատուներին, անընդհատ շեշտիր, թե տարբեր տարիքի բազմաթիվ ընկերներ ունես հասարակական բոլոր խավերից, յուրաքանչյուրին համոզիր, որ դու իր համախոհն ես ու նա քո ընկերն է, բոլորին նշնչիր, թե երախտապարտ կլինես քեզ թված քվեի ու աջակցության դիմաց, մի վստահիր ոչ ոքի, բայց բոլորից աջակցություն հայցիր։ Թեև կոնսուլ Մարկոս Ցիցերոնի ազդեցությունն ու հեղինակությունը պաշտոնավարման 5 տարիներին հասավ իր գագաթնակետին, նույնիսկ Կատոնը նրան անվանեց հայրենիքի հայր,
Սակայն Ռոմեացի քաղաքացուն առանց դատի մահապատժի ընդարկելու համար առաջադրված մեղադրանքի ճշմարան ներքո Քրիստոսից առաջ 58 թվականին Մարկոս Ցիցերոնը կամավոր աքսորի ձևով հեռացավ Իտալիայից։ Նրա ողջ գույքը բռնագրավեցին կամ այրեցին։ Պլուտարքոսը հավաստիացնում է, որ Ցիցերոնին շատերը ատում էին միայն այն բանի համար, որ նա ամենուր ու անվերջ գովաբանում էր ինքն իրեն։ Այ հիմա կարդում եմ մի գիրք, որը շատ հետաքրքիր է, Իսրայելի պատմությունը, Իսրայել պետության, ոչ միայն Իսրայել պետության, վերջին 150 տարվա պատմությունը, Իսրայելի հողի, այսինքն սիոնիզմից Թեոդոր Հերցելից սկսած, Թեոդոր Հերցելի գիրքն էլ ունեմ, սիոնիստական շարժման սկզբնավորումը, ուրեմն այսօրվա Պաղեստինի, Իսրայելի այսօրվա տարածքի բնակեցումը կամած-կամած, ուրեմն հրյաներով եւ պետության ստեղծումը ու այդ պետության զարգացումը, չափազանց հետաքրքիր գիրքը գրել է բրիտանացի հայտնի գիտնական Մարտին Գիլբերտը, որը ինքն էլ հրեա եւ սիոնիստ է։ Սիոնիզմը իհարկե միշտ բացասական երանգով է օգտագործվել գոնե մեր իրականության մեջ, ես դրան բացասական երանգ չեմ տալիս։ Հետաքրքիր գիրքը այն առումով, որ ներսից, այսինքն ներսի մարդկանց հիշողությունների հիման վրա, տարբեր մեմուարների հիման վրա գրված, եւ նույնպես էնցիկլոպեդիկ, այսինքն օրերով, թե ինչ ա եղել, որ պատերազմ, ինչպես, որ իրադարձությունը, ինչպես, ինչ եղավ եւ այլն, հենց Իսրայել պետության նրա հարևանների զարգացման։ Խորհուրդ եմ տալի բոլոր մեր հայրենակիցներին այս գիրքը կարդալ, եթե պետք է, ես կարող եմ տվյալները նշել։ Իսկ որ այնպիսի հաջողություններ է հասել Իսրայել պետությունը, որ ակի զարմանալ կարելի է, տարբեր բնագավառներում, ասենք գիտություն, կրթություն, բժշկություն, գյուղատնտեսություն, նոր տեխնոլոգիաներ, բանակաշինություն միգուցե եւ այլն, դիվանագիտություն ուղղակի զարմանալի է։ Մեզ միգուցե վճռականությունը, նպատակադրվածությունը այս պահին պակասում սեփական ուժերին հավատալու այս կարողությունը այս պահի մասն է խոսքը, որտեղ սիոնիստական շարժումը եմ կրկնում, դրական եմ վերաբերում այդ շարժմանը, գոնե սեփական ժողովրդի համար դա իհարկե դրական, պատմականորեն դրական ազդեցություն ունեցած շարժում է եղել, այսինքն խելքներս, գլուխներս հավաքենք, մեր հողը վերադառնանք, ստեղծենք մեր պետությունը, զարգացնենք այն եւ այնտեղ ապրենք անվտանգ, երջանիկ եւ բարեկեցիկ կյանքով։ Եվ առաջադեմ պետություն ստեղծենք, սա է սիոնիզմի գաղափար եղել եւ փաստորեն հաջողության է հասել։ Մեզ մոտ այդ գաղափարը, թեև որոշակի տարբերություններ կան, որ պետք է վերադառնալ, պետք է ստեղծել, արարել, զարգացնել, միգուցե այս պայն բացակայումը, որը շատ բացասական է եւ արտագաղթը ինչ որ չափով դրանով է պայմանավորված, ինչ որ չափով, ոչ ամբողջությամբ, իհարկե հասկանալ է տնտեսական, սոցիալական պայմանները եւ այլն կարող են բացատրություն լինել, բայց այս հայրենասիրությունը, վերադառնալ հայրենիք եւ այնտեղ մնալ, կարճել հողիցման, սա մեզ այս պահին միգուցե ոչ ամբողջությամբ, բայց դրա պակասը զգացվում է։ Լավ, որպեսզի հրյաներից ու Իսրայելից շատ չխոսեմ, իհարկե այդպես ստացեց, ուղղակի այս պահին այս գիրքը կարդում, այլ գրքերի անդրադառնամ, որոնք կարող են հետաքրքիր լինել, այ սա հայտնի գիրք է, էլ եմ ուզում ձեր հեռուստադիտողների ուշադրությունը գրավել այն բանին, որ սա հայտնի պրոֆեսոր Մայքլ Փորթերի գիրքն է, որը մի հատ էլ գիրք ունեմ իրենից, այս մի գիրքը համենայն դեպս բան, Հարվարդի դասախոս է, Հարվարդի պրոֆեսոր եւ այս մրցունակության տեսությունը պետությունների ինքն է առաջ քաշել, որ պետությունը բացի այդ, որ պետք է լինի բարեկեցիկ, չգիտեմ, բարգավաճող, զարգացած, պետք է լինի մրցունակ եւ ինքը պիտի, ամեն պետություն պիտի ինքը հասկանա, թե որ բնագավառներում ինքը կարող է մրցունակ լինել եւ առաջ գնալ։ Սա հայտնի դիրք է, պրոֆեսոր Պորտերը եղել է Հայաստանում մի քանի տարի առաջ եւ դասախոսություն է կարդացել։ Սա բավականին հայտնի գիրք է, հիմա բեսսելեր, Why Nations Fail, այսինքն ինչու են պետությունները անհաջողության մատնում, գրել է հայտնի մեր հայրենակից Պոլսահայդ Դարոն Աջեմոգլու եւ Ջեյմս Ռոբինսոնը, որոնք MIT, այսինքն
Massachusetts-ի տեխնոլոգիական ինստիտուտի հայտնի պրոֆեսորներ են, հայտնի տնտեսագետներ են, թե ինչն է պատճառը, որ այս կամ այն պետությունը հաջողության է հասնում կամ անհաջողության պատմական ակնարկներով եւ այլն, շատ հայտնի դիրք է եւ շատ խորհուրդ է տրվում կարդալ բոլոր տնտեսագետներին, քաղաքագետներին, պատմաբաններին, շատ կարեւոր դիրք է, սա ժամանակակից դիրք է իհարկե, նոր է, վերջերս է մի քանի տարվա դիրք է, այդ առումով այստեղ շատ կարեւոր դերքեր ունեմ, Ֆրանսիս Ֆուկույամա նույնպես հայտնի ամերիկացի փիլիսոփա, գիտնական, քաղաքական կարգի, ուրեմն հիմքերը երկու գլխանոց է, ուրեմն ամենահին ժամանակներից մինչև ժամանակակից, թե ինչպես է պետությունը ձևավորում հասարակությունը, ինչպես է հասնում այն մակարդակին, ինչպիսին օրինակ ժամանակակից Դանիան, այդ օրինակը բերվում է, երկրորդ գլուխը նոր եմ ձեռք բերել, որովհետև բառացիորեն անցյալ տարի է ավարտել ինքը այս գիրքը եւ շատ խորհուրդ եմ տալի բոլոր մեր այն հայրենակիցներին, ովքեր հետաքրվում են։ Միլտոն Ֆրիդմեն, մոնետարիզմի հայրը, Capitalism and Freedom, սա 60-ականների սկզբին գրված գիրքը, շատ հայտնի, հայտնի տնտեսագետ Ֆրիդմենը, որը Քեյնսի եւ Հայեկի, չէ, Քեյնսի հակառակորդն է, բայց Հայեկի ուսանողներից է, Հայեկ Քեյնս, Հայեկ, այստեղ ունեմ Քեյնսի եւ Հայեկի տնտեսագետները գիտեն մասնա խոսքը, տարբեր երկու տեսությունների հայրերի եւ կյանքերի եւ աշխատությունների համեմատությունը, եւ Քեյնսի ու տնտեսագետ, ես իհարկե տնտեսագետ չեմ, բայց աշխատում եմ հնարավորինս գոնե հիմքերը ինձ համար պարզել, այստեղ արխիպելագ Գուլակ Սարժենցի մի տոմնա, չգիտեմ ինչու, սա շատ հետաքրքիր գիրքա, դե հայտնի, եւ մի գիրքա, որը Սարժենիցինը կարծեմ իր վերջի գիրքն է, 200 լետ մեսցի, ռուսների եւ հրեաների համատեղ կյանքի մասին Ռուսաստան վերջի 200 տարիների ընթացքում, թող մեր հեռուստադիտողները չզարմանան, սա Հիտլերի հայտնի Mein Kampf, իմ պայքարը գիրքն է, որ ես կարդացել եմ, ուղղակի ինչու է այստեղ, դա սա կարևոր գիրքա ուղղակի իմանալու համար, թե այդ մարդը ինչ գաղափարներ ուներ, բայց չհետևելու այդ գաղափարներին։ Հիտլերը իր ժամանակի կերպար է եղել, այսինքն պատմական հանգամանքների բերումով եւ ինքը եւ իր գաղափարախոսումը հայտ եկել առաջին համաշխարհային պատերազմից հետո, պարտված Գերմանիա, այսպես նվաստացած ազգային արժանապատվություն գերմանացի ժողովրդի, եւ ինչպես եւ ցանկացած պետության մեջ այդպիսի ժամանակահատվածն է միշտ գլուխ են բարձրացնում ազգայնական, չգիտեմ, օպուլիստական, ֆաշիստական նմանատիպ ուժեր, եւ այդ առումով այս գիրքը իհարկե գրվել է 20-ական թվականներ, եւ դեռ իր իշխանության չէր, մի մասն է գրել է բանտում, երբ որ պետական հեղաշման փորձ արեց եւ բանտարկվեց որոշ ժամանակահատվածով, կարևոր է իմանալ, որտե՞ղ սա պատմական կերպարի կողմից գրված հայտնի գիրքա, կարևոր է իմանալ, թե ինչ էր կարծում այդ մարդը, ինչն էր իր գաղափարախոսությունը։ Գարեջրային խռովության 1923-ի նոյեմբերի 9-ին իշխանությունը զավթելու ձախողված փորձից հետո Բավարիայի Լանցբերգյան բանտում պատիժը կրող նացիոնալ սոցիալիստական բավարարական կուսակցության առաջնորդ Ադոլֆ Հիտլերը իրազնական թիկնապահ ու վարորդ Էմիլ Մորիսին սկսեց թելադրել իմ 4.5 տարվա պայքարը ստի հիմարության ու վախկոտության դեմ ինքնակենսագրական գիրքը։ Հրատարակիչ Մաքս Ամմանը հեղինակի վերնագիրը չափազանց երկար համարելով 1925-ի հուլիսին հրատարակեց գրքի առաջին հատորը իմ պայքարը վերնագրով Mein Kampf։ Երկրորդ հատորը լույս տեսավ 1 տարի անց։ Գրքից ստացված եկամուտները փոխանցվեցին Կարմիր Խաչին։ Հիտլերը թեև 1928-ին ավարտել էր իմ պայքարը գրքի շարունակությունը, սակայն համարեց, որ չափազանց թափանցիկ է դարձրել իր արտաքին քաղաքական նպատակները, ուստի և հետաձգեց երկրորդ գիրք վերնագրված հատորի հրատարակումը, այն լույս տեսավ միայն 1961 թվականին։ Իմ պայքարը գրքում Հիտլերը իր դատողությունները կառուցել է երկրորդ համաշխարհային պատերազմի նախորդին Եվրոպայում առավել շրջանառվող հրեական սպառնալիքի, հրեական աշխարհակալության գաղափարաբանական թեզիսների վրա։
Հակասեմիթական դիրքերից Հիտլերը պնդում է, թե բարձրագույն ռասան ինքնազոհողության ընդունակ ու գաղափարապաշտ արիացիներն են, մարդկության հիմնադիրները, իսկ արիացիների հակոտնյան եսասեր ու ինքնապահպանման բնազդով առաջնորդվող հրեաներն են, որոնց անվանում է արիացների մարմնից ծնվող մանկաբույծներ։ Մինչև 1932-ի ընտրությունները, որոնց արդյունքում Հիտլերը դարձավ Գերմանիայի ռեխսկանցլեր, վաճառվել էր իմ պայքարը գրքի ընդամենը 54,000 օրինակ, իսկ 1933-ին վաճառվեց 90,000, 1934-ին 854,000 օրինակ։ Մինչև 1939-ը գիրքը բազմիցս վերահրատարակվեց, հեղինակին ապահովելով բազմամիլիոնանոց եկամուտ, նաև թարգմանվեց տասնյակ լեզուներով։ 1936-ից «Իմ պայքարը» որպես պարտադիր գրականություն ոչ միայն անվճար բաժանվում էր նացիոնալ սոցիալիստական կուսակցության միլիոնավոր անդամներին, այլ նաև Գերմանիայի բոլոր նորապսակ զույգերին աստվածաշնչի փոխարեն։ Բազմաթիվ երկրներում Հիտլերի «Իմ պայքարը» գիրքը արգելված է։ 1946 թվականից գրքի հեղինակային իրավունքը տնօրինող Բավարիայի կառավարության ֆինանսների նախարարությունը առայսօր արգելել է վերահրատարակությունը, մինչդեռ իրավասության ժամկետը լրանում է 2015-ի դեկտեմբերի 31-ին։ Գիտեք, դա իմ կարծիքով արհեստական հարցադրում է, ինչու կարդա, մարդ գիրք է կարդում, որովհետև դրա անհրաժեշտությունը ունի, որովհետև ուզում է տեղեկատվություն ստանալ, ուզում է մտածել, ուզում է վերլուծել եւ այլն։ Եթե մարդ դրա ցանկությունը չունի, իմաստ չունի մարդուն ասել գիրք կարդա, շատ ժամանակ զարմանում եմ, երեխային ասում են նստի գիրք կարդա, երեխան էլ չի ուզում, կամ մեծահասակին են ասում, ինչով էս բաց գիրք կա, գիրքը կարդում մարդ ըստ անհրաժեշտության եւ ցանկության, եթե այդպեսի կարիք չունի, այդպեսի պահանջարկ չունի, մարդուն ստիպել գիրք կարդալ կամ որևէ մի բան կարդալ անիմաստ է։ Իհարկե մեր կարդացածը միայն գրքեր չեն, նրանք միայն գեղարվեստական գրքեր չեն, ամեն օր մենք կարդում ենք տարբեր բաներ եւ նորություններ եւ չգիտեմ, իմ դեպքում օրենսդրական նախաձեռնություններ, օրենքներ, չգիտեմ, տարբեր բաներ, այնպես որ դա ցանկություն պետք է ունենաս կարդալու, ոչ թե պարտադրանք լինի։ Ես խորհուրդ եմ տալի մարդկանց կարդալ գրքեր, բայց եթե դրա կարիք ունեն։ Իմ պարագայում գիրքը ամենուրեք էր ծնողներիս տանը, հսկայական գրադարան կա եւ գիրքը իսկապես մեզ շրջապատում էր։ Հայրս Լևոն Անանյանը ժուրնալիստ, գրող, գրողների միության երջանկայի շատակ նախագահ, մեր մեջ արտնացրել է այդ ցերը։